Բարև ձեզ, ես կուզեի մի թեմայի շուրջ այսօր խոսամ, մեր անվերջ տնտեսական ճգնաժամի, մեր անվերջ քյասիբության թեմայի շուրջ, որը հուզում է ամեն մարդ, որը ապրում է Հայաստան, ծնվել ու մեծացել ու հասել կապ չունի ինչ տարիքի, հայս հասկանում եմ մարդկանց մի մասը, շատ փոքր մասը լավ են ապրում, համեմատական, եթե համեմատես ուրիշ ազգերի հետ, ես չգիտեմ լավը որն է, ամեն ինչը համեմատական է, բայց մեծամասնությունը քյասիբության մեջ է, ծայրահեղ քյասիբության մեջ, 100,000 դրամով, 40,000 դրամով, որ ես կարամ ասեմ, այդ այն գումարը չի, որ մարդ պետք է այս կյանքը ապրի դրանով։ Ու ես ուզում եմ այդ բուն պատճառների մասին խոսամ, ես մտածել եմ ու հասկացել, որ այդ բուն պատճառները 3-ն են, շատ կարանք թվարկենք, բայց հիմնական բուն պատճառները, որ մենք այսքան վատ ենք ապրում, դա 3-ն են։ Ես հոգնել եմ, որ ծնվել չենք, մեզ ասում են հույսով ապրեք, լավ ալնելու, Լևոնը գնա, Լևոնը անկախություն ուզեցինք, լավ ալնելու, Քոչարյանի վախտով լավ ալնելու, Սերժը, Նիկոլը, կապ չունի ով գա, այդ ղեկավարից չի կախված, ղեկավարից էլ է կախված ինչ որ միտեղ, բայց ես հիմնականում ասեմ, պատճառները ես գտնում եմ 3-ն են, 3 հատ պատճառ կա այս ճգնաժամից ելնելու ու այդ խնդիրների շուրջ մտածելու։ Ամենակարևորը, ես ավելի ճիշտ կսկսեմ հետևից գալ, ոչ ամենակարևորից, երրորդ տեղը, որ ես նշել եմ, այդ մեր անտարբերությունն է սեփական երկրի բարելավման համար, որովհետև ամեն մարդ մտածում է մենակ իրան լավը լինի, այսօր մի հատ բան թռցնես տանես, կամ այսօր մի բան քո ընտանիքին լավ պահես, այն մնացածը, բայց ես ասեմ եվրոպական երկրներում այդ մտածողությունը չկա, եվրոպական երկրները մարդիկ մտածում են իրանց երկիրը բարելավեն, թեկուզ նրա մեջ որ մաքուր պահեն, սեմուշկեն չրթեն, գետնին թափեն, կամ ես իմ ամենափոքր բաներից եմ ասեմ, բայց հիմնականում այդ չի, ու չեմ ուզում կենտրոնանամ այդ դրա համար, իմիջայլոց, մեր երկրի բարելավման մեջ մտնում է, մեր շատ խելացի հայ ազգը, ուզում եմ մենակ մտածում եմ ուղղությամբ, որ կոնկրետ իրան լավը լինի։ Հիմա որ ես քանի օր ես խոսում եմ, մարդիկ ինձ ասում են, քեզ պետք է, ես խոսում, ես կարամ չխոսամ, ինձ եւ այն ձեսի պետք չի, բայց ես զգում եմ, որ ինչ որ մեկը կարող է ինձ լսի, ես չեմ ասում մեծ պուբլիկա պետք է հավաքեմ կամ ինչ, բայց ինչ որ մեկը կարող է լսի ու սրանից ինչ որ մի ճիշտ ուղիղ ցույց տա այն մյուս մեկերին։ Այդ երրորդ տարբերակն էր մեր քյասիբության, երկրորդ պատճառը կներեք, երկրորդ պատճառը դա կոռուպցիան է, որ ասում է ձուկը գլխից է հոտում, հենց մի է վերևից որ հոտում է, սաղ տակնել հետն է հոտում, որովհետև այդ կոռուպցիան ոչ մի ձևի չի վերջանում, բայց ես մտածում եմ, որ Նիկոլ Փաշինյանը ինչ որ բարելավման, ինչ որ միտեղ ուզում է դրա հախից գա, կարելի ասած, ու կոռուպցիան ես մտածում եմ, տեսեք, այն երկրները, որ զարգանում են, այնտեղ կոռուպցիան շատ քիչ է, ես կարամ ասեմ, թեկուզ եվրոպական երկրները, կամ թեկուզ Չինաստանը արագ աճող տնտեսություն ունի, կոռուպցիա չկա, շատ քիչ, ում էլ բռնում գնդակահարում են։ Ես գտնում եմ, որ ճիշտ է, որովհետև այդ մարդը, որը կոռուպցիա է անում, գողանում է այս քու երեխու, այն մի երեխու հացը։ Մենք պետք է տես մտածենք, չասենք, թե լավ տղա էր տարավ, չէ, լավ տղա չի, դա գողացավ ձեր հացը, մեր հացը, կոնկրետ մեր երեխանց հացը։ Ես մտածում եմ, որ պետք է Հայաստանում կազմակերպվի հակակոռուպցիոն մի հատ ինչ որ հատուկ ծառայություն, որ զբաղվի մենակ կոռուպցիոներներով։ Ու ես չեմ ուզում սրա վրա շատ կենտրոնանամ, այդ պարզից պարզա, որ կոռուպցիան, բայց ամենակարևորը այդ չի, ավելի կարևոր մի հատ բան կա, ու հիմնական պատճառը այն է, որ ես երեխա եմ եղել ու մինչև հիմա պատերազմը, որովհետև աշխարհի ամենաթանկ բանը դա պատերազմն է։
Մենք տենց էլ մեր սխալների վրա չկարեցանք սովորենք ու հասկանանք ինչ անենք, որ ապրենք, հա, միջև եկ մենք կարանք հազարներով, 5000-ներով, 20000-ներով զոհեր տանք ու ասենք Նիկոլն էր մեղավոր, Ռոբերտն էր մեղավոր, այն մեկն էր մեղավոր, սաղին մեղադրենք, բացի մեզանից, բայց ես կարամ մի բան ասեմ, ժողովուրդ ջան, միջև Ղարաբաղյան պատերազմը չպրծնի, Հայաստանի տնտեսությունը աճ չի ունենալու, միջև Ղարաբաղը չվերջանա, Ղարաբաղյան պատերազմը միջև չվերջանա, ոչ մի բարելավման մասին, ոչ մի լավ կյանքի մասին, ոչ մի քյասիբությունից դուրս գալու մասին մենք չենք կարող խոսանք, որովհետև ես համոզված եմ, ոչ մի պատերազմող երկիր տնտեսական աճ չի ունենա։ Ես տնտեսագետ չեմ։ Ես հասկանում եմ մի բան, որ այս պատերազմը ինչ որ մարդկանց օգուտ է, որ բաներ ենք լսում, որ ամենայժան բանը 300-400 եվրոից է սկսում, որ այս միլիարդները, որ մեր հարմուծողները կամ մեր բարերարները որ անում ենք, մենք պատերազմի մեջ ենք ներդնում։ Ես չեմ խոսում մարդկային կորուստների մասին, ես խոսում եմ կոնկրետ այն մասին, որ այս մնացած չմեռնողները ավելի վատ են ապրում, վաղ տալնեմ, որ մեռնողների բախտը բերում է։ Հիմա ես ուզում եմ խոսամ նրա մասին, որ այս մեր ամեն մի օրը, որ շարունակվում է Ղարաբաղի հարցը չլուծվելուց, որ չի լուծում այս Ղարաբաղի հարցը, ամեն օրը, որ մենք ապրում ենք, ամեն օրը մեզ մի քայլ հետ է տանում։ Դե հաշվեք, այս 30 տարում մենք 30 տարի հետ ենք գնացել։ Ու քանի չլուծվի այնքան տարի մենք հետ ենք գնալու։ Մեզ քաշել են մի խաղի մեջ, կամա անկամա, որ մենք միշտ ինվեստիցիա անենք այս պատերազմը, միշտ 1000 դրամներ հավաքենք աշխատավարձներից, հիմի դարել է 3000 դրամ, մեր տղերանցը տանենք, սպանենք, եթե այդ հողը մերը չի, ես մի հատ հարց ունեմ, ընչի ենք մենք ընդեղ միշտ ինվեստիցիանը, մենք ոնց որ գիժն ենք, ոնց որ մենք հասկանանք այն հարևանի տունը մերն է եղել, հիմի վեկալել են տվել հարևանին, ու մենք անընդհատ տանենք այդ հարևանի տունը սարքենք, հարևանի տունը լցնենք մեբելը, հետո էլ հարևանը Ռուսաստանից գա, մեզ հանի դուրս անի, ասի ախպեր, ես իմ տունն է, յան տվեք։ Մենք չենք կարում հասկանանք, որ այս ամեն ինչը, ինչ որ մենք անում ենք, ժողովուրդ ջան, այս կարելի ասած հիմարություն է առնվազը հիմարություն։ Չլուծվեց Ղարաբաղի հարցը, ոչ մենք ենք ճակատագիր ունեցել, ոչ մեր ծնողներն են ճակատագիր ունեցել, ես չեմ հաշվում են հարուստներին, ես հաշվում եմ ինպես սովորական մարդկանց, ով որ ծնվել է սովորական աշխատողի ընտանիքում, ոչ էլ մեր երեխեքն են ունենալու, մեր ճակատագրի վրա մեծ քար է դրած, այդ քարի անունը Ղարաբաղ է, այս հարցը լուծել է պետք, ու մեր ղեկավարները քանի գան, սենց վախ են այս հարցը լուծեն, կամ էլ իրանք ավելի կառիս ունենան ու չլուծեն, որպեսզի այդ փողերը վեկալեն ընդեղ ինվեստիցիա անեն, այս մեր բարերարները Հայաստանի ճամփեքը թողած գնան Ադրբեջանի Ջաբրայելի ճամփեքը շինեն ու հետո էլ ասեն, բայց միլիոնները ընդեղ ծախսին քմի եկան մեր ձեռից խլին։ Ինչի մի հատ ֆաբրիկա չեն բացում, ինչի այդ փողերին, եթե մենք հասկանում ենք, մակը ասես մերը չի, այն մեկը ասես մերը չի, զորով ոնց որ այդ հողը ուզենանք վեկալենք, զորով բան չի լինում, ժողովուրդ ջան, տեսակ զորով անելը ինչա դառնում։ Այսինքն բեսպիլոտնիկներից մեզ կսպանեն։ Ու մեզ սպանում են 30 տարի, մենք 30 տարի չենք հասկանում, ինչ 30 տարի։ Հարյուրավոր տարիներ, մենք չենք հասկանում, մեզ տվել են այսքան տեղը, 27000 քառակուսի կիլոմետր, եկեք բարելավենք այդքան, որ մենք ուժեղանանք, հետո մենք կարանք միշտ էլ կռիվ հայտարարենք, կռվենք ու վեկալենք, այն ինչը մենք ուզում ենք, բայց հիմի մենք ոչ մի բան չունենք, եղած կոպեկներ, վերջի կոպեկը ծախսեց դրա վրա, որ գիտեք ոնց որ մի հատ մարդ մոտենա 500 կիլոնոց ծանրաձողին ու 30 տարի անընդհատ ուզենա այդ ծանրաձողը բարձրացնի։ Ժողովուրդ ջան, այդ առնվազն հիմարություն է։ Եթե այդ մերը չի օրենքով, այս աշխարհում օրենքներ կա։ Մենք հետո մակից ենք նեղանում, որ մեր չոքնեց, հետո տարբեր կազմակերպություններից ենք։ Ախր այդ կազմակերպությունները ասել են, որ տվեք իրանց։ Իրանք ոնց կարան մեզ օգնեն, եթե միտեղ իրանք ասել են, որ այդ մերը չի։
Այս հարցը պետք է լուծվի։ Այդ հարցը պետք է լուծվի իրանց պես։ Ու մենք էլի լուծինք, եկան կիսում կայնինք։ Հիմա էլի այդ ժողովրդին տանում ենք Ղարաբաղցիներին Ղարաբաղ ապրեք։ Եթե ուզում եք Ղարաբաղ ապրեն, ախպեր, եթե իրանք համաձայն են, որ ապրեն Ադրբեջանի տարածքը, մարդիկ պետք է հասկանան ուր են գնում։ Իրանք գնում են Ադրբեջանի տարածք։ Ու իրանք պետք է այդ գնահատեն, որ օրենքով են Ադրբեջանի տարածքն է։ Թող ռուսը ճանաչի, թող ես չեմ ասում Ղարաբաղցին ուրիշ հայ է, հայ ուրիշ է, իմ պապերն են Ղարաբաղից եկել։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ մի բան ասեմ, որ մենք չենք կարող սաղ կյանքը ինվեստիցիա անենք այնտեղ, որտեղ անընդհատ կորը։ Ես խնդրում եմ, ինձ ճիշտ հասկացեք, չմտածեք, թե ես Ղարաբաղցոնց դեմ եմ կամ մի բան, հանկարծ խոսքերս չփոխեք, ուրիշ ձևի խոսակ։ Ես ասում եմ կոնկրետ մի բան, որ չենք կարող մենք միշտ ինվեստիցիա անենք այնտեղ, որտեղ այդ տակը պոկված այդ պայուսակ ոնց որ լինի, լցնում այդ կորը, այդտեղից հետ չկա։ Ու ես ուզում եմ մի բան ասեմ, մեր կառավարությունը Նիկոլ Փաշինյանը կլի, թե Ռոբերտ Քոչարյանը, ինձ համար տարբերություն չկա, ով կլինի Հայաստանի ղեկավարը։ Բայց մի հատ տարբերություն կա, որ այս հարցը պետք է լուծվի, ժողովուրդ ջան, որովհետև եթե այս հարցը չլուծվի, մենք մեզ համար այս ճակատագիր է դարձել այս Ղարաբաղը։ Եթե հաշվեք, հմիացվեք 5000 մարդ ա մեռել։ Ինչքան մարդ ա մեռել Ղարաբաղի շարժումից սկսած մինչև հիմա։ Կանանք չէ բազմապատկենք այդ թիվը մի 3-ով։ Ու ինչքան ինվալիդ են մնացել։ Կանանք չես 20000-ներ մի 5-ով բազմապատկենք։ Մենք ոնց պետք է աճենք ժողովուրդ ջան, հələ ասեք, եթե այսքան տղայքը մեռան, որ պետք է հեսա սերունդ ունենային, ոնց պետք է աճենք։ Ինչի համար ենք պայքարը, մի հատ հարց։ Ինչի համար ենք պայքարը։ Ում ինտերեսի համար ենք պայքարը։ Պայքարենք, որ անընդհատ գնանք մեռնենք ժողովուրդ ջան։ Ու հանուն ինչու մեռնենք։ Մեր սա հայերին տեղ կա Հայաստան ապրիլու, որը օրինական մեզ են տվել։ Եկեք այդտեղ ապրենք, եկեք այդ շենացնենք, որ ուժեղանանք, որ մենք հետ կարանք մի 1000 հատ բեսպիլոտնիկ առնենք, մի 1000 հատ տանկ։ Ու որ զգանք, որ մենք Ադրբեջանից ուժեղ ենք, մենք իրան պատերազմ կհայտարարենք։ Բայց քանի որ մենք ծնկի կայնած, հենց ուզում ենք ինչ որ մեկի հետ էլ ոդ գցենք։ Չի լինի սենց բան, ժողովուրդ ջան։ Այս քասիբության մեջ մարդիկ ծնվել են Հայաստան քասիբության մեջ ու մեծացել են, դարել են 40 տարեկան, 50, 60 տարեկան, քասիբության մեջ մարդ իր կյանքը ապրեց, բան չհասկացավ, ամեն ինչին կարոտ, մի հատ լավ փորովը մեկ հաց ուտելուն կարոտ, շատ մարդիկ տենց են ապրում։ Ինչի համար Ղարաբաղ։ Ախպեր ջան, Ղարաբաղցուն ցավը տանեմ, եկեք մեզ հետ ապրեք։ Մեր տների կողքերը, մեր սաղ ազատ, եկեք ապրեք, եթե ընդեղից ձեզ դուրս են անում, սպանում են, անընդհատ սպանում են, Հիմա ես 18 տարեկանները մահացան, 4 տարի հետո, այդ 14 տարեկանները բանակ են գնալու, 4 տարի հետո, հենց Ռուսաստանի պայմանագիր երկարացնելու ժամանակն է։ Ու մենք էլ տեսանք Ռուսաստանի ալիքներով ինչ էին ասում, մենք հայերի հիմար չենք մեռնիլ, մեր եղեք չեն մեռնիլ, այդ իրանց այդ այնձև չի երկու հատ մարդ են տենց ասում։ Ու իրանց հետ կարելի է հասկանալ, ինչի իրանք պետք է մեզ մար մեռնեն։ Մեր սայուզնիկն է, մեր ինչն է։ Ախպեր, եկեք խելքներս, գլուխներս հավաքենք ու ապրենք մեր կյանքով։ Այդ կռվից հեռնենք, մենք չենք կարելու իրանց հաղթենք։ Հիմա մեր բանակը ջախջախին։ Եթե 40,000-անոց բանակ ունեինք, 20,000, 25,000 վիրավոր ունենք, 5,000 է զոհված։ Տակին ինչ մնաց 10,000։ Հիմիվ թուրքը կարա ոտով մտնի մեզ գրավի։ Հանուն ինչի ժողովուրդ։ Եթե ասում են տվեք, պետք է տակ տվեք։ Ում ճակատագրի հետ եք խաղամ։ Ես մտածում եմ ինչ որ մի մարդկերանց այս ձեր չի տալի որ տան, որ անդադ փող էր լվան այդ բանի վրա, այդ կռվի վրա։ Իհարկե կռիվը շատ մեծ փող է, միլիարդներ։ Զինում են ու զինում, ինչ աշխատում ենք զինում են։ Ախպեր զինեք, հլա մի հատ հաստվեք, մենք ուտենք, մի հատ էլ հետո զինեք այդ բանակին։ Բանակին զինում ես, որ ինչ անես, սոված մարդուն տարել ես, ասում ես, ռակետի դեմ կայնի։
Ժողովուրդ ջան, ես չեմ ուզում շատ սենց մեջից այս ամեն ինչը բանանեմ, սենց շատ խորանամ, բայց մենք միշտ հույսերով ենք ապրել, Տիգրան մեծը, Տրթատը, ոհշեմ, առաջի քրիստոնյան ենք, հա, լավ է, ամեն ինչը լավ է, այսօր մի կյանք ենք մենք ապրում, մենք չենք կալ ասենք Տիգրան մեծ կամ Ղարաբաղ ու սոված մեռնենք, հիմա հասել է միտեղ, որ մենք սոված մեռնում ենք, ոչ մի հատ տնտեսական աճ կա, ոչ մի հատ գործարան կա, ոչ մի բան չկա, աշխարհի ամենախելացի ազգերից մեկն են հայերը, բայց ինչի չենք մեկ մեր խելքը մերվածախ, մեր խելքը կերել են, տարել մեզ գցել 30 տարի մի կռվի մեջ ու ասենք կռվեք, պատերազմեք, հետո ինչ, ասենք Ղարաբաղը տվին մեզ, մենք այդ փողը չունենք էլ այդ Ղարաբաղը պահելու, ես խնդրում եմ Ղարաբաղցուց, ինձանից չնեղանաք, ես խոսում եմ, ես էլ եմ ինձ Ղարաբաղցի զգում, ես էլ եմ ինձ հայ զգում, ես հայ եմ, ես Ղարաբաղցի եմ, բայց ես մի հատ հարց ունեմ, Միջև երբ, հիմել ես մի կտորի հիմար պետք է անընդհատ պատերազմենք, եթե իրանք օրինական չէ, յուրուս ուզում է ճանաչի, թող ճանաչի մենք ընդեղ ապրենք, պրոբլեմ չկա, ինչ որ մի ստատուս տան, թող իրա կազմի մեջ վեկալի, թող իրա կազմի մեջ չվեկալի, բայց այս մարդկերանց մի տանիք գցեք թուրքի բերանը, ժողովուրդ ջան, կարելի ասած, եթե մենք այս կռվից դուրս չգանք, մեր հայերը, որ այդտեղ ապրում են, ով որ մնացել է Հայաստան, լավ կյանք չեն տենալու, ոչ իրանք, ոչ իրար հերերն են տեսել, ոչ իրանք են տենալու, ոչ էլ իրանց երեխեքն են տենալու, միջև այս կռվից մենք դուրս չգանք, պատերազմող երկիրը ոչ մի անգամ տնտեսական աճ չի կարա ունենա, դաժե Ամերիկան իր ամերիկահալով չի կարա իրան թույլ տա 30 տարի պատերազմի, ժողովուրդ ջան, մտածեք ես ինչ թվերի հետ ենք, ես ինչ թվեր եմ ես ասում, 30 տարի պատերազմ, 30 տարի որ պատերազմի մեջ ենք, որտեղից ենք ուզում մենք քասիբությունից դուրս գանք, իհարկե մեր աշխատավարձները 40,000 դրամ կլինի, 100-150 հազարին էրնակ կտանք, որ մենք այդքան ստանանք, ժողովուրդ ջան, ես խայտարակ է, խայտարակ, միլիոններով օգնություններ է մեզ գալի, մեր սփյուռքահայերը, մեր հարկատունները, իհարկե ամեն տեղ ալեգարխ պետք է լինի, բայց լսեք, մենք չենք կալ այս սաղ փողը անընդհատ պատերազմի մեջ դնենք, մենք պետք է այս պատերազմից դուրս գանք, թող Նիկոլ Փաշինյանը մնումա, գնումա, թե իր տեղը ով է գալի, առաջի հարցը, որ պետք է հայ ազգը բարձրացնի, երբ ենք մենք պատերազմը վերջացնելու, երբ պետք է պրծնենք ու ապրենք, 30 տարի պատերազմելու դեպքը մենք ինչ հաց ենք ուզում ուտենք ժողովուրդ ջան, չի լինելու, փորով մեկ հաց չենք ուտում, այդ արտագաղթը, ասում են, արտագաղթ ուզում են կայնացնեն, ոնց եք ուզում կայնացնեք, տնտեսություն չունեք, մարդկանց կայնացնում եք, ինչ անեք, որ մի փոր հացով գնան ֆիդայի դառնան, որ իրանց վրա փողեր ծախսեք, միտոմ բրոնեժիլետ առել եք, հետո պալնից բարձվի չեք առել, հետո այդ փողերը չկա, ժողովուրդ ջան, խնդրում եմ մեր կառավարությանը, առաջնահերթ մեր ամեն մարդ պետք է հարց դնի, Ղարաբաղի կռիվը պետք է վերջանա, ես ոչ մի քաղաքական բաներ չունեմ, ասենք, չմտածեք, թե ինչ որ քաղաքական ուզում եմ, պրոստը ես մի հատ մարդ եմ, այն որ ասեցի 3 հատ բան ունի, ասենք 3 հատ պրոբլեմ ունի, որ մենք չենք կարում բարելավենք, հենց այդ երրորդ պրոբլեմը ես, որ երրորդից սկսեցի, հենց այնա, որ ասեցի, մեր անտարբերությունը սեփական ազգի համեմատ, ես ինձ պրոբլեմ չունեմ, ես կարամ ապրեմ ու վավշե ոչ մի բան չասեմ, բայց ես ես որ ասում եմ, այս պրոբլեմի երրորդ պունկտը, որ ես ասեցի, հենց այդ է, որ պետք է մենք անտարբեր չնենք, ասեք խոսում այս, ինչա խոսում, մեկն ասի, քեզ շատ պետք է որ խոսում ես, հա դեկեք ոչ մեկը չխոսանք, մեր երեխեքն էլ գնան մեռնեն, մեր աղբերները, մեր հերերը մեռան, մեր աղբերները մեռան, մեր երեխեքն էլ գնան մեռնեն, այդ եք ուզում, դե մի խոսի, մի խոսացեք, որ Նիկոլ Փաշինյանից կամ Ռոբերտ Քոչարյանից փոփոխություն եք ուզում, փոփոխությունը հենց պետք է այդ լինի, որ Ղարաբաղի կռիվը պրծնի, ու միջև չպրծավ Ղարաբաղի կռիվ, Հայաստան ոչ մի բարելավման մասին, ոչ մի լավ կյանքի մասին,
Ոչ մի լավ բան չի սպասվում մեր ժողովուրդ ջան։ Ես չեմ գրել իմ տեքստը ինչ որ միտեղից կարդամ։ Ես չեմ թելադրում ինչ որ մեկը մի բան ասեմ։ Ես մի հատ մարդ եմ, որ ես ուզում եմ իմ խելքի եկածը ես ձեզ հետ կիսվեմ ու եթե մենք մի ազգ գրնենք, մի բռունց քննենք, ամենքս խելքի տանք, կարանք այս ճգնաժամից ելնենք։ Ու ինպես տղեկը, որ ես ապրում են արտասահմանում արդեն 25-30 տարի է, հետ կգան Հայաստան, Հայաստանը կբարելավեն։ Այս երկրում որտեղ ես ապրում եմ, ժողովուրդ ջան, շատ քրդեր են ապրում այստեղ։ Ում հարցնում ես տատը հայ է, տատը հայ է, ում հարցնում ես տատը հայ է, արասում եմ ախպեր չհասկացա, ձեր քրդերին կնիկ չեն ունեցել, սա հայի կնիկ են ուզել, ասում արա չեն ուզել, են 15 թվին, որ ձեր ժողովրդին սպանել էին, սա ձեր հայ կանայք մեր քրդի մարդկանց են ուզել, որ իրանց էլ չսպանեն։ Հեսա մեզ այնքան պետք է սպանենք, այս մեր Պակալենիային էլ թուրքերը կամ ես իմ ով ուզի, կամ իրանցիք մտնեն ուզեն։ Ժողովուրդ ջան, մի հատ եկեք խելքներս տուն հավաքենք, հասկանում ենք, պատերազմն էլ է պետք։ Բայց որ դու պատերազմի հնարավորություն չունես 30 տարի պատերազմը մեզ, էդ ումա պետք։ Ամեն մարդ պետք է 3 հատ կետի մասին մտածի, եթե դու ուզում ես ապրես լավ երկրում, քու հերը ապրի, քու երեխեն ապրի, քու ինչ որ քու Պակալենյան ապրի կամ քեզանից հետո լավ երկրում ապրի, պետք է 3 հատ հարց լուծենք մենք։ Առաջի հարցը պատերազմը վերջացնելն է, շուտապույտ, կապ չունի թե ինչ ձևի էտի կվերջանա, կարևորը վերջանա։ Երկրորդը կոռուպցիան է, որ հակակոռուպցիային մի հատ համակարգ պետք է ստեղծվի, երրորդն է ժողովուրդ ջան, ամենակարևորը, որ մենք անտարբեր չլինենք մեր սեփական ազգի, մեր սեփական բարելավման համար, ամենքս մեզ համար չմտածենք։ Իսրայել, Գերմանիա, այն երկրներ են, որտեղ կյանքը լավ է, իրանք խմբային մտածողություն ունեն, ոնց անեն, որ լավ լինի։ Իսկ եթե մենք ամենքս նստենք հիմա մեր տանը ու մտածենք, թե մեր կյանքը ոնց բարելավենք, մի հատ հայկական ասացվածք ասում է, ում տունը թալանենք, մերը լցնենք։ Եթե հենց տենց մտածենք, ժողովուրդ ջան, հենց տենց էլ ապրելու ենք։ Ես ուզում եմ ամեն մի մարդու, որը ապրում է Հայաստանում ու Հայաստանից դուրս, եթե մտածում եք ձեր երկրի համար, ձեր ապրողների համար, քաղաքացիների, եղբայրների, որոնք ապրում են այնտեղ, խնդրում եմ, ամեն մարդ պետք է մտածի ինչ որ մի բանով բարելավի Հայաստանը։ Ու սկսի նրանով, որ պահանջի կառավարությունից Ղարաբաղի հարցին վերջակետ դնել։ Ներկա պահին։ Հայաստան, եթե հնարավորություն չկա ֆաբրիկաներ, գործարաններ բացել, Հայաստան հնարավորություն կա IT ոլորտում լրիվին տոտալ բացել այդ լեզուներ սովորեցնել կոմպյուտերային, գործեր վեկալել արտասահմանից բերել Հայաստանում անել։ Եթե մարդ կա ձևերը չգիտի, ես կարամ ասեմ ոնց անեմ։ Ժողովուրդ ջան, իմաստություն եմ ձեզ ցանկանում, Աստծո իմաստություն, թող Աստծո իմաստությունը ձեր վրա գա։ Ու ամեն մարդ չմտածի մենակ իր համար, մտածի ոնց անի, որ լավ լինի, որ հետո իր երեխեն էլ լավ ապրի, որովհետև դու որ այսօր գողանաս, կարող եք քո երեխուն չհասնի, երեխեդ քասիբության մեջ մեռնի։ Դե համար եկեք մտածենք մեր ապագայի համար, կյանքը այսօրով չի բրծնում։ Աստված ամեքի Տերը, խնդրեք Աստծուն թող ամեքիդ իմաստություն տա, Աստված ձեզ հետ հաջողություն։